Roblox, Strongman Simulator, մենք կխաղանք այսօր այդ խաղը, ժողովուրդ, էսի իմ ամենասիրած խաղերից էվը լեգենդ պրոստը, Roblox-ի ամենահզոր խաղերից մեկը, մինչև խաղեն ասերը դուք ինչ եք բաժանորդագրվեք ալիքին, ու դիտեք այս վիդյոն մինչև վերջ, շատ է դարքիր վիդյո է, ժողովուրդ լուրջ եմ ասում, սենց խաղը, որ գոյություն չունի, էսի շատ հզոր խաղը, մենք մի հատ պստի մարդ ենք, baby noob ենք մենք, ես է երկին քիլը տնեմ, ու ժողովուրդ մենք պետք է պարապենք ու ավելի հզորանանք, ինչպես այս օրինակ էսի հզոր, ու պետք է դառնանք ինչքան կարանք մեծ ժողովուրդ, դե տարբեր բաներ պետք է քաշենք, որ կարանանք հզորանանք, բայց մենք պետք է ուժեղ լինենք, պետք է գնանք, ստե ոչմ պետք է պարապենք, որ հզորանանք, բայց մենք էներգիա չունենք, որ պարապենք, իսկ էներգիա ունենալու համար ես պրոստը պետք է տանեմ այս դրանից, պրոստը կտանեմ, կհասցնեմ ֆինիշ ու վերջ, ես արդեն ունեմ էներգիա, հիմա ես միանգամից կեթամ այս շտանգայի մոտ, կսխնեմ վրեն ու միանգամից կսկսեմ ես պարապելը, պարապում եմ ու վերջ, ժողովուրդ, արդեն ոստանում եք վերջ, ես արդեն ունեմ 20 հզորություն, բայց մինչև այդ ոստանում եք ինձ, չգիտեմ, խիստ ենք անում աստապշինիներ է գալի, որը իմ ներվերը արդեն բեսամ ձև ուտում է, հիմա ես ոնց հելեմ ստուց, ոչմ ժողովուրդ, ես մի ձև ընդիցելա ու նորից ասեմ, լայքեք ու բաժանորդագրվեք հենց հիմա, պրոստը լայքեք ու բաժանորդագրվեք, ես ասես լիքը փետուր եմ վերցնում, որ իմ համար շատ բանա, ըստ է ճուտի կան վերցնեմ, օրինակ այսքան անենց է կարող եմ տանեմ, հետո եկեք լիք վերցնենք, էլի եմ կարող տանեմ, կարելի է մի հատ զուգարան վերցնել, էլի եմ կարող տանեմ ժողովուրդ, կարելի է լիքը զուգարան վերցնել, չեմ կարող տանեմ, օքեյ, հետո եկեք սրանք քչացնենք, այլի չի լինում, երկու հատ տուալետ ոստանում եք, կարող ենք տանենք ու ունենում ենք լիքերներ, գեյսկետի, դիտի, շատ լավ է լուրջ եմ ասում, կվերցնենք լիքը ճուտիկներ, կվերցնենք մի հատ զուգարան ու կտանենք էսի մինչև վերջ, հետո սենց ենք անում ու կանք ստե, ժողովուրդ իջեք լայքեք, եթե կարող կտարածեք ձեր ընկերների մեջ, լիքը դիտումներ հավքի, բան կանեմ, կնկարեմ նորից այս խաղը կամ ուրիշ խաղ, բայց Roblox-ում, եթե դնամ ձեր դուրը գալիս է, հիմա եկեք էլի երկու հատ տուալետ վերցնենք, կարելի է մի հատ էլ վերցնել, չնայած լավ, եկեք չվերցնենք մի հատ, մաքսիմում երկու հատ ենք ոստանում եք կարող տանեմ, հենց այսքան էլ կտանենք ու վերջ, ժողովուրդ, գնացինք մի քիչ պարապենք, նայեք հլը մի քիչ հաստացել եմ ոստանում եք, շատ լավ է, 56 հա ուզում, հա ոստանում եք, լավ, գնանք մի հատ պարապենք, նա վերջ իրանք ստուց, եսի մեզ բեջի Roblox-ով բան առնել, ու ժողովուրդ, նայեք, եթե սենց հարինք, հիմա կանանք սենց մեծացնենք, ձեզի ցույց տամ, որ տարբեր լևլներ կան ստեղ, հիմա մենք մի հատ սենց հարեմ նորմալ դարձնեմ, այստի մի հատ բան կա, որ այդամ մյուս լևլ, եսի պետք է քաշեմ, որ կարանամ այդամ մյուս լևլ գնաց, շատ շատ հեշտ ժողովուրդ, ես պրոստ եմ, որ իզի ձևով ես պրոստ եսի հանիմ ստուց, ու գնացինք մյուս մասը, մենք ունենք մի հատ գնդակ ստանում եք, որը ես իրականում լավ էլ հեշտ կարամ տանեմ երկու հատը, եկեք փորձենք լիքը տուալետ տանենք օրինակ, օ իզի արա մեր համար արա, իզի, 6 հատ սրանից, նույն մեկը սրանից, արա դզեց արա, կախում ա, ի, հրա կախում, քանի եվ պեսա, լավ, մերա եթանք մեր պարապենք, գնացինք հլը, եսի չա ես դեգրազյանի, չգիտեմ ինչ ագրած, բայց գնացք պարապելու ոպշըմ, ամենը ընդ ամենը երկու հատը տալի ինձ երի ոշի բանը, հելանք ես մի աշխարում արդեն պարապենք, ես աշխարն արդեն մի իզգան աշխար են, առաջին աշխար արդեն հաջող ենք անում էտ աշխարին, ու գալիս ենք ստե բոլնի սրանից ենք վերցնում, գալիս ենք բոլնի սրանից ենք, ինչ թվում կկայանամ տանեմ արդեն լիքը պարապենք, արդեն կալում չնայած այդքան էլ չէ, բայց դե տանանք լավ, տանենք հացնենք, արա ուր աստեի գիծը ժողովուրդ, ուր չկա են որ, ըհը վերջ, օրանջ լիքը տվես մի անգամ շատ լավ ա, շատ լավ ա, հլ եկեք փորձենք լիքը սրանից տանենք, 6 հատը թողում ու 6 հատ լ եկեք տանենք, դսես շատ լավ ա,
Ու ես նորից հիշեցնեմ լայքի կու բաժանորդագրվեք, իսկ էսի տանենք ստե, ու այդանք են ակը լպորսնեք, են ակը ինստումա մի հատ գոնը կկարանում տանեմ, եթե սրանից լիքը կարանում տանեմ, սրանից գոնը մի հատը ինստումա իզի է իմ համար, իսկ եթե լիքը վերցնենք, իսկ եթե լիքը վերցնենք, չի լինի, որովհետև ես մի բան ճոկա, երևի որ իրար վրա է, հենց այդ պատճառով էլ ինստումա չի թողում, եկեք անենց անենք, որ առանձին լինի, սենց մի հատ է կվերցնենք, տեսակ ժողովրդի սպոլին իրական լավ էլ կարող եմ տանը, պրոստը որ բան էր մի քիչ, ոպշյան բան էր էլի, որ իրար վրա էր հավաքվել, դրա համար չէի կարող, էլ գնանք մի քիչ պարապենք ստե, պարապելուց հետո ես արդեն 255 եմ վաստենում եք, շատ լավա, սպոլնի սրանից ոպշյան ավիրված ավաշում, չեն կարող, ասենց տանենք, արա դե նորմալ բան արա, իրար վրա է հավաքվում, Վերջ, այկ եք հելը փորձեք լրիվ միանքամի ստանենք, ոյնակ լիքը ստրանիք, այդ ենք անում ու 13,000, հա, ոս 13,000, այլավ են ժամանակի վիելի ունեի, բայց լավ հելա եկեք գնանք ես մի աշխատ, ենակ ձելեպորտները, այստե բաց համասանում ե կարևորը, որ տանում եմ, այսենց կարամ կողերով սենց անեմ, որ ավելի հեշտ բերի, սենց ենք անում, 5,000 տվեց ժողովորդ, բոնց, արա ին ով այնի, ինչ զորա, լգնակ ընդրա մոտ, սյով, ժողովուրդ ես արդեն դարամ լուդ էլ ոնց ենում էք, ու ինս թումա կարամ, հա երևի լիքը սրանիս տանեմ, արդեն կարամ կրանեմ, կոմ պարապելու, ու մինչև ես ես պարապում եմ, դուք իչեք, դրեք լայք եք բաժանորդագրվեք ալիքին, այդի ամենակարևորն է, հենց ես պահին դրեք լայք, որ հասկանամ ձեր տուրը եկավ ես խաղը, ու ես կարամելի լիքը նկարեմ, ինձ համար իմ համար էդի վաբշը խնդիր չի, մնում է դուք լայքերը դնեք, ու ես էդի կհասկանամ. Ես արդեն դարձամ մեգա նուդլ, ոնց տենում եք, լրիվ եմ, որ մեգա նուդլ եմ, 640 ուժեղության ոնց տենում եք, ու ինձ թվում է, շնած ինձ ոչ մի բան էլ չի թվում, իրականում չգիտեմ, թե ես կարամ ես ծաղ իրար հետ տանեմ, թե չէ, ոնց որ թե կարում եմ իրար հետ լրիվ տանեմ, հլետիկ ես էլ վերցնենք, և էսի, արա, աննախինա տուրկիեի, չգիտեմ, ա, ճիշտա, մի քիչ դժվարությամբ ենք տանում. Վեր ժողովուրդ դուք հենց նոր տեսակ, որ մի քանի անգամ ես ես իմ կիշտ տարա ու արդեն 217,000 ունեմ ես բանից ու հիմա արդեն կպարապեմ։ Հաշարդանարի ու դիլ լայք։ Հենց արդեն էներգիաս քիչ քիչ պրծնում է ու քիչ մնաց արդեն վերջ, էլ չեմ կարա պարապեմ, ինձ թվում է արդեն ես աշխարը իմ համար չի, որովհետև ես սաղ բաները բոլնի վերցեր, իսկ կարում եմ պրոստը շատ հեշտ տանեմ, հասցնեմ ստե։ Ու այդ պաճառով ես կվերցնեմ լիքը սրանից, կհասկանամ, որ կարում եմ լիքը տանեմ, կվերցնեմ նաև սրանից, կարում եմ ոտտորում եք տանեմ ինչ-որ չապով, կարը մի ատես ձայց վերցնեմ, բայց հել այդ լիքը վերցնենք, ա, էլի եմ կարում տանեմ ժողովուրդ, փորձենք հել մի հատել լիքը սրանից վերցնենք, ես արդեն մի 750K ունեմ համարյա, ու այկիկ արդեն պարապեմ, ժողովուրդ հել եմ չապերին նայեք ինչ եմ դարել, դարել եմ վիտնես ու հել եկիկ փորձենք տենանք ինչ ենք կարում անենք, ես հասկացա, որ կարամ ճիշտա, մի հիշտ հեշվարությամբ, բայց տանեմ ես աշխարի բոլոր բաները, ու իմ նպատակը հիմա էնա, որ դուք իչնեք բաժանորդագրվեք, ունեք լայք, նաև էնա իմ նպատակը, որ ես, չէ, հիմա գիտեմ, որ կարամ էսիկ հաշեմ, էդի թեմա չի իմ համար, բայց ես ուզում եմ, որ ես լրիվ ես աշխարի ես սաղ բաները իրար հետ կանանամ շատ հեշտ տանեմ, հիմա մի քիչ դժվարությամբ եմ տանում, բայց ուզում եմ, որ կանանամ շատ հեշտ տանեմ, հիմա իմ նպատակը էդ է։ Լավ ժողովուրդ, այսօր ես կարեցա հասնեմ ինչև ես աշխարը, հեսա այնքան աշխաներ անցամ, չեք մոռանում լայքել ու բաժանորդագրվել, ձեր հետ ես էի քինքիլը։